Բարոն Ախոյան, այսօր դատը հետաձգվեց, այս դատը շատ երկար է ընթանում։ Ինչ կասեք ընդհանրապես այս ամբողջ դատական պրոցեսի մասին։ Գիտեք, ուրեմն տեղի է ունեցել մի անհետացում, մի շինցու գործ, հիմա որ ասենք շինցու, հիմա մեզ լսողները կասեն, հա բոլորն էլ ասում են շինցու, ոչ ոք իր մեղքի մասին չի խոսում։ Հիմա դատը, դատավարությունը կընթանա, կհասկանանք, թե մեզից ովա մեղավոր, տվյալ անհեթեթ գործ կարող քննիչը դատախազը, թե ասենք մենք։ Տեսեք, գործը եկել ասել է դատարան, հեսա որ սկսվի դատական այդ պրոցեսները, չէ, դուք կտեսնեք ինչքան աբսուրդ իրավիճակների հետ ասենք կհանդիպենք մենք, ինչքան աբսուրդ բաների կհանդիպենք, որով որ ասենք անհնար է գործը բերել հասցնել դատարան, այն էլ մի այդպեսի ծանր ասենք հանցագործության հոդված դնել, 34-300, որով գիտեք, որ հնարավետությունը ոչ ոք չի դատել, առաջինը մենք ենք դատել։ Այսինքն դուք պատկերացնում եք, որ առանց որևիցե մի անգամ քննիչի մոտ հարցաքանվելուց, բացի ձերբակալման օրը, և դրանից հետո առանց նախաքննության, առանց պարզաբանման, առանց այս կողմ այն կողմ, ինչ որ մեկը ինձ կախարդական փայտիկով, ոչմ հոդված փոխել սկզբից իրանք շենք շինություն գրավման փորձ, հետո այդ տեսանչը չեն կարողան մնացել են տակը, հետո մի անգամից երկու օրվա մեջ հոդված փոխեցին, չէ, հիմա էլ իշխանության զախտման փորձ, հասկանեք, այսինքն ակնհայտ է, որ ես ամեն ինչը ստեղծվել է, որպեսզի մեզ զսպեն, չխոսենք, վախենանք, ինչ-որ քայլեր չանենք, հա, իշխանության դեմ չխոսենք, բայց իրանք ուղղակի մեր տեսակը չգիտեն և մեզ լավ չեն ճանաչում, որ իրանք շատ փոքրիկ են, որ կարած գործերով կարողանան մեզ ինչ-որ դադեն կամ մենք այդ մարդիկ չենք, որ մենք մարդ ենք, որը որ մտահոգված ենք, մեր հայրենիքով, մեր հայրենիքի ճակատագրով, վերջը, ինչ ասեմ, 2021 թվականի հունվարի 28-ից հետո բազմաթիվ ակցիաներ են եղել, թե կառավարության դիմաց, թե ազգային ժողովի դիմաց, ամենաակտիվ մասնակցությունն ենք ունեցել, ու նաև ավելի կոշտ հայտարարություններ են եղել, ավելի բախումներ են եղել, ինչու հենց դուք թիրախավորվեցիք և ձեր վրա հոդված կարեց, ըստ իրենց, հա, միջդեռ ես հակառակը պնդեի, որ մեզից ոչ մի վտանգ չկա, մենք ոչ իշխանություն ենք ուզում, ոչ չենք ուզում, մենք ուզում ենք մեր հայրենիքը ապահովել, մենք ուզում ենք, որպեսզի մեր երկրի ղեկին կապիկ նստած չլինի ռումբը ձեռքում, հասկանում եք, որ անընդհատ մեզ պայթասում, անընդհատ փորձությունների ատամը, մեր ուզածն ի՞նչ է, մեր ուզածը ընդամենը ապահով երկիր, և ես վերջի մի քանի տարում, ես 3 տարում սենց ես պլատակներից դուրս բերել ես, ավերվածությունների պլատակներից ես երկիրը դուրս բերել է, ոչ պաշտոն ենք ուզում, ոչ մի բան չենք ուզում, մենք դա ապացուցել ենք մեզ ես դատողներիցս, ասեմ, 4-ը եղել ենք ռազմաճակատ, ամենա փորձության պա, որ կարայինք ասենք հետ չգայինք, դա մեր ընկերների շատը զոհվեցին, բոլոր լավ գիտեն, այսինքն մենք այդքան ազնիվ եւ անկեղծ ենք մեր ուրեմն գաղափարների նկատմամբ, հա, մենք ուզում ենք, որ մեր ավանդական արժեքները չփախցվեն, մենք ուզում ենք, որ մեր տեսակը պահեն, մեր ուզածն ի՞նչ է, ես բռնել դադում եք, միաթե սահմանափակումը դրել են, ես 2 տարիա չեն կարողանում հանրապետությունից առանց դատարան քննության դուրս գան, այսինքն լրացիչ ամեն ինչ արել են, որպեսզի նեղություն պատճառեն, մեր տեղաշարժը սահմանափակեն, մեզ ինչ-որ բաների տակ պահել, ինչ-որ ճշումների տակ պահել, որպեսզի մենք չխոսենք, այս չհասկացա, որ ավելի շատ ենք խոսում, ավելի շատ ենք իրենց դիմակը պատռում, ավելի շատ ենք իրենց դեմ լցվում, որպես չակերտավոր իշխանություն։ Գուցե ձեր մեղավորությունը հենց դա էր, որ ազգային արժեքների համար էիք պայքարում և նաև պատերազմում էիք մասնակցում։ Այո, իրանց մեր տեսակը պետք չի, իրանց պետք են ասենք այն մարդկանց տեսակը, ովքեր որ մասնակցում են նոր մարդ կերտելու պրոցեսին աշխարհում, ատոմային մարդիկ կերտելու, սարքելու, արեստացին մարդկանականության մարդիկ ստեղծելու, որ այսինքն մարդիկ, որոնք չեն ունենալու ոչ ընտանիք, ոչ հայրենիք, ոչ լեզու, նրանց ուրեմն ամբողջ ուշումիտքը լինելու է իրանց կայֆերն ու իրանց փողերը, որով այսօր համապատասխանում է հենց իշխանության վարքագծերը, ուրիշ բան չունեմ ասել, ստեղ չկա իշխանություն։ Տեսեք, մի աբսուրդ է, երբ որ Նիկոլը մտավ ռադիոտունը գրավեց իր ողմակով, չէ, այդ կարելի է, երբ որ մենք գնում ասում ենք սրիկա, ինչի բանակի տոն չենք նշում, հետո ինչ պատերազմից հետո է, ճիշտ ասած շոկի մոտ, շոկի մեջ, ճիշտ ասած հոգեբանական ծանր վիճակում սենց էլի մեզ
դաշուն արած մեր հետևից թիկունքից հարված զինվոր եկել է ասենք առաջնագծից եւ բռում տանում ասում եք չէ արեք մի հատ էլ քեզ դատենք որտեղ դու շատ ես հլը մի հատ Նիկոլը երբ է պատասխան տալու ռադիոտունը գրավելու համար մնաց այդ իր լկտի ասենք բոլոր գործունեությունների համար երբ է պատասխան տալու մի օր տալու է չէ այդ պատասխանը Հնարավոր լինելու է զսպել այս իշխանությանը, հա? Գիտեք, ես իմ կարծիքն ունեմ, չեմ ուզում բարձրացնել այն, ես ձևը գիտեմ։ Սրանք իշխանության զարգման փորձ չեն տեսնում։ Եթե ուղիղ ունենային, կհասկանային, որ իշխանության զավթումը չի լինում առանց գործիքների, առանց գործիքների։ Մարդը գնացել է հրապարակ, ասում է սրիկա, վիժվածքներ, ես ինչ արիք, հա? Ապա պատասխան ենք պահանջում, ասում են դու ուզում ես իշխանություն։ Իսկ իրանք մտնում են էլի եմ կրկնում, գործողություններ են անում եւ իսկական իշխանության զավթողը իրանք է, իրանք են շանտաժով։ Այս երկրին, այս նախկին իշխանությունների մեր իշխանությունների շանտաժով իրանք զավթեցին իշխանությունը։ Դա փորձ չէ, դա ստացվում է։ Իրանք արդարել։ Վաղը այս նույն հոդվածով իրենք են դատվելու, պարոն Ախոյան։ Համոզված եմ։ Ավելի քան համոզված եմ, որ այո, գալյան մի օր իրանք բոլորը դատվելու են, եթե հասնեն հասնեն չփախչեն, էլի չփախչեն ստեղից։ Գալյան մի օր ես միշտ իրանց ասել եմ, ու իրանց էլ իրանց այս ամբողջ լնգու լավազների, որոնք որ երեք թքում են ասած սովորական քաղաքացու աչքին, հա, թիկնապահներով տղա են դարձել։ Մեկ երեք ասում է, ակաշները կտրեն ոտերը, մենք լակով, չեմ էլ ճանաչում։ Շուր դեմքից երևում է, էլի կան երեք են դպրոցում երևի են բան այն գախտի բուլկի ուտող լակոտ, էլի կանգնում է Էդգար Ղազարյանն ասում է, թե ակտաժները կկտրեն, ես կանում ենք։ Ոչինչ, ոչինչ, հիշեք կա քարեր շպրտելու, մեկ էլ քարեր հավաքելու ժամանակը արված։ Ես սաս չի լինում, էլի, սաս չի լինում, դա նրանից է, որ ես մարդիկ չունեն ոչ մի դասիրակություն, սրանք էլեմենտար դասիրակություն, կրթություն են չունեն, մի կրթություն ունեն, ես համոզված եմ, իրանցից ամեն մեկը այդ կրթությունը ստացել է մեկ այլ թշնամական երկրի հատուկ ծառայությունների կողմից, ուրիշ բան չեմ կարող ասել, որովհետև ես բոլոր ես գործողությունները այնտեղ թշնամին մխրճվել է մեր հանրապետության սուվերեն տարածք, այստեղ մարդիկ չգիտես ինչ են անում, իրանց փարթիներով, իրանց կայֆերով, իրանց տեսակով, իրանք իրար խուդուտ տալով, ինչ որ իրանց թվում է, թե երկիր է եղել։ Այս չեմ բացում աչքերը, տեսնեն իրականությունը։ Մի հատ գան, ով պատրաստ չէր խոսելու, բացատրելու, կամ ասելու։ Բայց իրանք այնքան լկսված է, որ նույնիսկ դրա կարիքի չէ ուզում, իրանց թվում է, թվացյալ էլի, ասենք։ Շնորհակալ եմ։